Արևծես Արեմդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմդյան Հայաստանի Գարին քաղաքին մեջ տեղածած Գարգուդի բաժարով ճանապարհները սպիտակեր են։ Արցախը Ադրբեջանի տարածք չէ, Դավիթ Պապայանը գոչուղած է Բաքուին չխեղաթյուրել իրականությունը։ Ամբողջ գիշերտշնամին քնտագոձեր է Սոտկի Լեննանցկը, Հարագից գյուղերը։ Արդատրված է Հայաստանի մեջ քարորյա ցուցահանդես Դուբայի մեջ։ Ֆրնազավտված Կիլիկիայի հայկական բակը Ֆլեքյուղին մեջ նշված է աստվածածնի վերապոխման տոնը։ Թուրքիայի մեջ թալանած են հայկական հնամենի քերեսմանադունը։ Արեմդյան Հայաստանի Իրեմիր փլուրին մեջ հայտնաբերվել է երկու ցամփարան, որոնք արդացոլ են ուրարտական ավանդույթները։ Արեմդյան Հայաստանի Գարին քաղաքին մեջ տեղացած ուժեղ գարգուդը հեղեղեր է փողոցներն ու բողոդաները։ Գարգուդի գույդի պատճառով ուղևորադար փոխադրամիջոցը արգելափակման մեջ հայտնված է։ Քաղաքացիները աբաստաներ են տանիքներ ու դակ եւ աշխատադեղերը։ Երեկոյան ժամերուն քաղաքին մեջ սկսված անձրևը վերածվել է ուժեղ գարգուդի։ Քաղաքի փողոցներն ու ճանապարհները ծածկվել են սպիտակով։ Ջուրի հոսքերու պատճառով մեքենաները դժվարությամբ առաջ կշարժվին։ Օթերևութաբանության կենտրոնն զգուշացուցած են Գարին նահանգի մեջ արատեղումներու մասին։ Քաղաքացիներուն զգուշացուցած են լալու շաթիր ուժեղ քամի չրհեղեղներու, գայձակներու եւ դեղումներու ժամանակ։ Արցախի հանրապետության արտաքին գործերու նախարար Դավիթ Պապայանը անդրադարձել է Արցախի ղարքավիճակի վերապեդյալ ադրբեջանական գոմի մոտեցումներուն, շեշտելով, որ Արցախը Ադրբեջանի տարածքը չէ։ Արմեն Փրեսի հետ զրույցի ժամանակ Պապայանը Բաքուին գոչ ուղղեց չխեղաթյուրել իրականությունը։ Իհարկե, սա Ադրբեջանի տարածքը չէ, այդ իրենց նպատակն է՝ Արցախը դարձնել Ադրբեջանի տարածք, բայց չի նշանակել, որ այդ կհաջողվի, ասաց Դավիթ Պապայանը։ Անդրադառնալով Ադրբեջանի պաշտպանության նախարարության հայտարարությանը, թե Հայաստանը զինված ուժեր կտեղափոխի Արցախի տարածք, Արցախի արտգործնախարարն ասաց, որ Հայաստանի կողմը զորքի որևէ տեղաշարժ կամ տեղափաշխում չի եղած։ Դավիթ Պապայանի խոսքով, ինչպես ռազմական միջոցներու կորձացրում ադրբեջանական զինուժի կողմը, այնպես էլ Բաքուի նման հայտարարությունները ուղղված են միևնույն նպատակին՝ հոգեբանական ճնշում կորձացրել փորձելով վախցնել արցախցիներուն։ Բացի այդ, նաև կփորձեն խարխլել հայ-ռուսական հարաբերությունները եւ հող նախապատրաստել Հայաստանի հետ Արցախի գաբը գդրելու։ Հիշեցնենք, որ Արցախը ըստ Սևրի պայմանագրի, որը միակ միջազգայնորեն ճանաչված եւ օրինական փաստաթուղթն է, կհանդիսանա Միացյալ Հայաստանի փակացուցիչ մասը, որը ճանաչված է Արեմդյան Հայաստանի տարածքով։ Օգոստոսի 16-ի երեկոյան Ադրբեջանի զինյալ ուժերու ստորաբաժանումները թիրախավորված գրակ բացած են Վարդենիսի քանի մը քյուղերու վրա, մասնավորապես Սոտկ, Գուտ, Ազատ, Նորաբաք քյուղերու ուղությամբ։ Բնակիչները նկատել են նաև երկնքին ԱԹՍ-ներ։ Այս մասին գահայտնե Քեղամասար համայնքի ղեկավար Հակոբ Ավեդյանը։ Մինչ այդ իրավիճակի մասին ներկայացուցած էր նաև Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը, որ ադրբեջանական զորքերը ինտենսիվ եւ թիրախային գրագած են Քեղարքունիքի մարզի Գուտ եւ Նորաբաք գյուղերու վրա, որոնց բնակիչները կփորձեն բադը սպարվել։ Ըստ Արման Թաթոյանի, ադրբեջանական զինուժը գրակցած է նաև Սոտկի Լեննանցի ուղությամբ։ Երեք տվյալ ուղության հայկական թիրքերեն մեկի քնտագոզության են մահացած էր մեկ ժամկետային զինծառայող։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության հաղորդակրության պատասխան գրագով ադրբեջանական թիրքը թաթրած էր, ադրբեջանական գոմը եւս ունի գորուսներ։ Հոկտեմբերի 1-ին Արաբական Միացյալ Եմիրություններու Դուբայ քաղաքին մեջ մեկնարկող ցուցահանդեսին կարող են մասնակցել հայկական ընկերություններն ու արտադրողները սննդամը թերքև խմիչք, թեթև արդյունաբերություն, ոսկերչություն, սպասաշրջություն, մեդիա եւ այլ ոլորտներ են։ Հայաստանի մասնակցության գազմագերպման աշխատանքներու ընդհանուր համագարկումը կիրականացվի Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության կողմէ։ Հայ Արաքելական Եկեղեցին օգոստոսի 15-ին տոնեց Սուրբ Աստվածածնի վերապոխման տոնը, որը հանրության շրջանին առավել հայտնի է խաղող օրնենք անվամբ։ Տոնը նշված է նաև Թուրքիայի վերջին հայկական քյուղին Բաքվլեի մեջ։ Բազմաթիվ հավատացյալներ տոնին մասնակցելու նպատակով հավաքված էին Հաթայի Սամանթախ շրջանի Բաքվլը քյուղի եկեղեցին մեջ։ Բադարակեն յետք եկեղեցի փակը հսկակացաներու մեջ հարիսա եւ վաձե հյուրերուն համար։ Թուրքիայի մայրաքաղաք Անկարայի Սինջան շրջանին մեջ գտնվող հայկական հնամենի քերեսմանադանը սարսափելի դեսարան է։ Կադարված թալանեն յետքողի մագերեսին հայտնվել են մարդկանց քանգոսկրեր, ադամներ եւ այլ ոսկրագդորներ։ Ավելի քան 600 դարվա հնություն ունեցող հայկական քերեսմանադունը փաստորեն հայտնված է քանցակողերու ցիրախին։ Այժմ կգտնվի հետաքննություն թեփքի հանգամանքները բարձելու համար։
Համապատասխան քննության շրջանակներում քերեզմանոցի ոսկորներեն նմուշներ վերցվերեն։ Քերեզմանոցի տարածքը ժամանակավորապես փակված է։ Ըստ պատմապան Ակյուլի հիշյալ շրջանի երկրորդ կարգի pedagogan պահպանության տարածք է։ Անցավ ու ափսոսանք հայտնած է, որ քանցակողերու կողմեկը ոչնչացվին պատմության հետքերը։ Ինձ կան հանկստացնի այս վիճակը։ Խոսքը մարդու շիրիմի մասին է, անգախանգե թե ով է ամ։ Այս շատ լուրջ բացօթյա թանգարան է։ Իշխանություններ են գխնդրենք, որ այս վայրը անհապաղ առնվի լրջակույն պաշտպանության տակ, նշած է պատմապանը։ Արևմտյան Հայաստանի Վան Նահանգի Քյուրփն արքավարին մեջ գտնվող Իրեմիր փլուրին մեջ այս տարի գադարված պեղումներու ժամանակ հայտնաբերված է ուրարդական քաղաքագրթության հուղարկավորության ավանդույթները արդացոլող երկու ցամփարաններ։ Քերեզմանները, որտեղ հուղարկավորումը տեղի ունեցած է ուրարդական ոճով, գտնված է քանցակողերու կողմի ավիրված տարածքին մեջ։ Բացի այդ, հնակետները հասած են տարբեր տարաշրջաններ լուսաբանող քդաձոներու։ Ընդգծելով, որ բեղումներու ժամանակ կդած են գյանքի հետքեր, որոնք կթվաքրվին մոտ 5000 դարվա, բեղումներու խումբի ղեկավարը գադարած է հետևյալ քնահադականները։ Փլուրին մեջ հայտնաբերված առաջին կդածոներու լույսի ներքո մենք կտեսնենք վաղ երկաթի թարի և վաղ բրոնզե թարի ժամանակաշրջանի կդածոներ։ Մենք կասկածներ ունեինք, որ այս վայրին մեջ եղած է թե բնակավայր, թե կենցաղավարություն։ Նախ հայտնաբերեցինք միջերկաթե տարաշրջանի պատկանող քերեզմանոց տարածքի մեջ, որը որոշչապով ավիրված է քանցախույզներու կողմէ։ Մեղումներու ժամանակ կդանք տարբեր ժամանակաշրջաններ մատնանշող կդածոներ։ Մենք գիտենք, որ ուրարդացիներու թաղման արարողություններու ժամանակ մահացածի հետ նվերներ գտնեն։ Մեղումներու ժամանակ տարբեր խեցեղենի հետ մենք կդանք մեծ եղջերավոր անասուններու և նույնիսկ եղջերավորներու ոսկորներ, ինչպես նաև ձեսին արնչվող մանր եղջերավորներու ոսկորներ, որոնց ընդունված է անվանել հանգուցյալի սնունդ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք «Հովեր» երգչախումբի գդարողությամբ «Ախ Մարալջանը» ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան ողջական տարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։